երբ հոգիդ հոգնել է ամեն ինչից։ Հոգնածություն, որը ոչ ոք չի տեսնում։ Դու ժպտում ես մարդկանց, բայց քո ներսում դատարկություն է, և շարունակում ես քո ամեն օրը, բայց իրականում հոգիդ ամբողջովին ուժասպառ է եղել։ Դա հոգևոր հոգնածություն է, ոչ թե մարմնի, այլ սրտի։ Երբ անգամ աղոթել չես ուզում, երբ անգամ լույսն այլևս քեզ չի ջերմացնում, Հիսուսն ասում է. «Եկեք ինձ մոտ, բոլոր հոգնածներ, և ես հանգիստ կտամ ձեզ»։ Մատթեոս 11:28։ Հոգևոր հոգնածությունը վերականգնվում է միայն Աստծո ներկայության մեջ։ Ոչ թե հանգստի օրով կամ երաժշտությամբ, այլ խոր լռությամբ Նրան մոտ լինելով։ Թող ամեն ինչ մի կողմ դրվի և ասա միայն սա. «Տե՛ր, ես հոգնել եմ, բայց ես չեմ ուզում հեռանալ քեզանից, օգնիր ինձ»։ Դա հավատքի ամենաազնիվ աղոթքն է, և դրա մեջ նոր ուժ կա։ Հավատքով արա այս աղոթքը և կտեսնես, որ Տերը ամեն հոգնածություն կվերցնի քեզանից։